Զինվորական թե քաղաքացիական կապ չունի պատերազմի ժամանակ բոլորը սպիտակ ճակատում են։ Ռազմական գործողությունների առաջին օրվանից Արցախում բժիշկներն անում են հնարավորն ու անհնարը, որ կյանքեր փրկեն։ Բժիշկները աշխատում են 24 ժամյա գրաֆիկով, ամեն վարկյան, ամեն ռոպե ցուցաբերում են ամեն բժիշկ իր մասնագիտությամբ ցուցաբերում են առաջի բժշկական օգնություն, ինչպես տենում եք ներկապային նույնպես վիրահատություններ է շարունակում, վիրավորների կյանքն է փրկվում, աշխատում են առավոտից երեկո, երեկոյից առավոտ, հասնում ենք մի փոքր ժամանակահատվածում մեկս մեկին փոխարինելով հանգստանում ենք։ Ալեքսանդրն ու Հրաչը ժամանակավոր հարևաններ են, ծանոթացել են հոսպիտալում, արդեն պայմանավորվել են պատերազմից հետո նորից կհանդիպեն, մինչ այդ սակայն անելիք ունեն ավարտել պատերազմը հաղթանակով։ Մենք այդ հաղթանակ են հասնել պետք, ես եպեք հույսերս կտալ չէ, ու սոր են, ես պատրաստում կինեմ, վեշտակինեմ Երևան բուժվի, կամստը բուժվի, հասանելի կտուածը, հրածը, պատրաստում վերադարնամ իմ ազնակազմերս կողքը։ Ընկերներս են սպասում, ամենահետները խոսում եմ ինա ուրախ ուրախ սպասում, ամեն ինչ պատրաստավոր վերադարնամ։ Արցախցի բժիշկներին միացել են գործընկերներ Հայաստանից։ Երևանի Տոնոյան բժշկական կենտրոնի մասնագետները սեպտեմբերի 27-ից աշխատում են Արցախի տարբեր շրջաններում։ Հիմնադիր տնօրեն Տարոն Տոնոյանի խոսքով հոգնելու իրավունք չունեն։ Մենք տրտընջալու իրավունք չունենք, մենք հուսախապվելու իրավունք չունենք, իհարկե աննախադեպ ինտենսիվ ծանր մասշտաբի պատերազմի մեջ ենք մենք, բայց փառք հայ ժողովրդին կարողանում ենք դիմակայել Թուրքիայի նման եւ Ադրբեջանի նման պետությանը իրենց վարձկաններով հանդերձ։ Պիտի ասեմ, որ բնականաբար բուժաշխատողներն էլ հոգնածություն ունեն, բայց կոչ եմ անում ոչ միայն բուժաշխատողներին, այլ ամբողջ մեր հայ ժողովրդին չվհատվել, չհուսահատվել, որովհետև մենք ավելի դժվարին օրեր տեսել ենք, այն թափված արյունը, այն կորուստները, որ մենք ունեցել ենք, պետք է հաղթանակով ավարտվենք, որ վերքերը ամոքվի։ Զինվորական հոսպիտալում հիվանդներին տաքուտեսներ են մատուցում։ Խոհարարներն ասում են, տղաները երկար մնալ չեն ուզում, շտապում են ռազմաճակատ։ Ըստ Արթուր Ջալավյանի, սարքավորումների եւ դեղորայքի պակաս չկա։ Առաջի 2-3 օրվա ընթացքում մենք գրեթե համալրվել ենք բոլոր ժամանակակից թե սարքավորումներով, թե դեղորայքերով, եւ ինչու չէ, նաև մեզ մոտ ժամանել են նեղ մասնագետներ, ինչպիսիք անոթային վիրաբույժներ, նյարդավիրաբույժներ, միկրովիրաբույժներ, տեղում մասնագիտացված բարձր որակի բուժօգնություն ցուցաբերելու նպատակով։ Պատերազմող Արցախին այսօրերին օգնության ձեռք են մեկնում բարերարներ Հայաստանից ու Սփյուռքից, հոսպիտալներում համահայկական ջանքերի արդյունքները չեն ուշանում։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։